տարվա ամենալրացված, սակայն եւ ամենաբարձրախոս պատգամավորը Զարուհի Փոստանջանն էր։ Անընդհատ անջատում եք խոսափողը։ Մի վախեցեք այդքան, գալու է դատապարտման ժամը եկել է, բայց մենք օրենքով ենք ձեզ դատապարտում։ Դրա խոսափողը խորհրդարանի ղեկավարությունն անջատել է գրեթե բոլոր քարորյաների եւ արտահերթ նիստերի ընթացքում, ընդհատելով սուգելիքները։ Բաղրամ պան Պողոտայում գտնվում են 3 հաստատություններ պետական, որոնք Սակայն Զարուհի Փոստանջանն իր ասելիքն այնուամենայնիվ շատ դեպքերում կարողացել է տեղ հասցնել։ Տարվա ընթացքում 2 անգամ գրավել է ամբյոնը, ազգային ժողովի փոխխոսնակ Էդուարդ Շարմազանովը անգամ ստիպված էր ընդմիջում հայտարարել Փոստանջանին ամբյոնից հեռացնելու համար։ Հայրենակիցներին եւ մեզ։ Կխնդրեմ չընդհատեք, մի խանգարեք եւ կանոնական օրենքը մի խախտեք, դուք Գալուս Սահակյանը չեք, հասկանում եք։ Ես Գալուս Սահակյանը չեմ, Էդուարդ Շարմազանը անջատել փոստապողը։ Ոմ ընդմիջում 30 րոպե, ընդմիջում 30 րոպե։ Տեղ հասցնել նորագույն տեխնոլոգիաների եւ փոփ երաժշտության միջոցով։ Անջատեք խոսափողը։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Հեսականցնի, համբերեք։ Հիմա բարերով, ձեր նախադասություններով, խնդրեմ։ Պարոն Գալուս Սահակյան, ես ձեզ հորդորում եմ, մի քիչ զուսպ լինել։ Ձերը երգեր շաբաշտվող էլ չկա, թողեք շարունակեն։ Ողջ տարվա ընթացքում ազգային ժողովի նախագահ Զարուհի Փոստանջանի խոսափողը դժկամությամբ միացնելուց հետո միայն մեկ անգամ որոշեց ոչ միայն չընդհատել պատգամավորին, այլև հնարավորություն տալ օգտագործել տրված ժամանակն ամբողջությամբ։ Դա ուղղակի թալան է, որը գնում է ուղղակի Սաշիկ Սարգսյանի գրպանը։ Ես խնդրում եմ 20 վայրկյան ունեք, շարունակեք։ Ուրեմն շնորհավոր Նոր տարի։ Զարուհի Փոստանջանի եւ այլ ընդդիմադիրների խոսափողները անջատելուց բացի Գալուս Սահակյանը շարունակեց յուրահատուկ եւ անկրկնելի մտքերի շարանը, դառնալով թերևս տարվա ամենամեջբերվող գործիչը։ Ես կհաշվեմ, դուք կտխրեք։ Եթե դեսպանությունները հայտարարում են, դա հռոմի պապը չի, որպեսի սրբության տեղ դնել։ Այս անորոշության մղջավաղջը մարդկանց մրսեցնում է։ Դա չի նշանակում, որ մենք անզեն զինյալներ ենք։ Ոչ արտահայտություն չկա, դա չեն է, իսկ չեն նշանակում է ոչ էական։ Տարվա ոչը հակ ղեկավար Լևոն Զուրաբյանն էր։ Խոսափողի մոտ եմ հրավիրում ոչի գլխավոր ռեժիսոր, ոչի գլխավոր հրամանատար Լևոն Զուրաբյանին։ Տարեսկզբին սահմանադրական փոփոխությունների դեմ պայքարող երյակի փլուզումից հետո հենց նրա ուսերին ծանրացավ Սերժ Սարգսյանի նախաձեռնության դեմ քարոզարշավը։ Անցավոր այս ծրագրին ոչ ասելը վերածվում է նաև ոչի ամբողջ այս ռեժիմին եւ նրա ստեղծված մենաշնորային քալանի համակարգին։ Ամենանեղ սրտած պատգամավորը հանրապետական Աշոտ Աղաբաբյանն էր, ինչը բացահայտեց նրա փեսան ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանը։ Գալուս Սահակյան, Աշոտ Աղաբաբյանը ո՞նց է։ Աշոտ Աղաբաբյանը լավ պիտի լինի, ինչ է պատահել, որ ո՞նց է։ Գալիս, ասում է հիվանդ է, ասեցի կարողաց էր խնամուտ տեղ։ Գալիս է, չի գալիս, նեղացածություն ունի, ինքը իր պրոբլեմներն ունի, ինչպես բոլորս։ Ռեյդերական զավթումների, ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանի եւ գործարար Գագիկ Սարուկյանի կողմից ճնշումների մասին խոսող Աղաբաբյանը տարվա ընթացքում հազվադեպ խորհրդարան եկավ։ Ըստ Պարլամենտ Մոնիտորինգ կայքի նա ողջ տարվա ընթացքում միայն մեկ անգամ քվյարկեց՝ կողմարտահայտվելով սահմանադրական փոփոխություններին։
Բացակայությունների հարցում, սակայն, որևէ պատգամավոր այդպես էլ Գագիկ Ծառուկյանին չգերազանցեց։ 2015-ին նա այդպես էլ չերևաց ազգային ժողովում։ Նախորդ տարիներին էլ Ծառուկյանը մշտապես գլխավորում էր բացակայող պատգամավորների ցուցակը, սակայն միայն այս տարի ազգային ժողովի խոսնակ գալուց Ծահակյանը որոշեց ստուգել, որքանով են նրա բացակայությունները հարգելի։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի գումարած 145 նիստերից Գագիկ Ծառուկյանը մասնակցել է միայն 4-ին։ Նրա մասին հիշեցին, երբ Սերժ Սարգսյանը տարվա սկզբին Ծառուկյանին մականունով կոչեց, հանձնարարեց ստուգել չվճարված հարկերի մասին օդում կախված լուրերն ու վերջ դնել անհետետ վիճակին, երբ պատգամավորը տարին 1-2 անգամ է խորհրդարան գալիս։ Մեր պատգամավորները վաղվանից կնախաձեռնեն նման անհետետ վիճակին վերջ տալու համար անհրաժեշտ քայլերը։ Մինչ գալուս Ծահակյանը կատարում էր վերադասի հանձնարարականը, ստուգում էր իր իսկ կողմից հարգելի համարված բացակայությունները, Գագիկ Ծառուկյանը հասցրեց լքել ինչպես ԲՀԿ կուսակցությունը, այնպես էլ քաղաքականությունն ընդհանրապես։ Տղա ջան, հարգելի լրագրող, թույլ տուր ժողովրդի շփվեմ երկու ասի քաղաքականության համար, ես այդ աճը փակել եմ, անհասկանալ եմ ասը։ Ասուր եկել այն պահը, երբ ես որոշում եմ կայացել, այլևս չզբաղվել ակտիվ քաղաքականությամբ, վայր դնել կուսակցության նախագահի և խմբակցության ղեկավարի լիազորությունները։ Սերժ Սարգսյանի նշած անհեթեթ վիճակին վերջ չդրվեց։ Գագիկ Ծառուկյանն ազգային ժողովում այդպես էլ չերևաց, պահպանելով պատգամավորական մանդատը։ Իշխանությունները երբեք չեն փոշմանում, դա իմ որոշելու խնդիրն է, որոշումս հետևյալն է, որ Գագիկ Ծառուկյանը մանդատի խնդիր չի ունենա։ Ստացվում է, որ երկրի ազգային ժողովը կինոթատրոն է, որ այդ նույն մարդը երբ ուզենա չգա, իսկ երբ չուզենա, էլի չգա։ Հիմա անցնեմ բուն հարցին։ Ամենասուր ելույթները թերևս Նիկոլ Փաշինյանինն էին։ Ծառուկյանի չվճարած հարկերի մասին օդում կախված լուրերը ստուգելու մասին Սերժ Սարգսյանի հայտնի ելույթից և վարչապետ Հովիկ Աբրահամյանի Ծառուկյանին բամփելու հայտարարությունից հետո Փաշինյանը նրանց ոճով պահանջեց ստուգել հենց Սերժ Սարգսյանի և Հովիկ Աբրահամյանի մասին չստուգված լուրերը։ Օդում կախված եմ շարունակում մնալ նաև լուրերն այն մասին, որ Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը, որ հանրության շրջանում հայտնի է Սաշիկ Սարսափազդու անունով, 50% փայ է մտնում բոլոր այն ռեստորաններում, արտադրամասերում և բիզնեսներում, որոնք իրեն դուր են գալիս։ Վարչապետին հորդորում եմ նաև այս խնդրի ուսումնասիրության համատեքստում օգտագործել իր ձեռքի տակ եղած գործիքների ողջ զինանոցը, սկսած բամփելուց և ավարտած որևէ մեդալով պարգևատրելուց։ Նիկոլ Փաշինյանը նաև 3 անգամ մայիսին, հունիսին և հոկտեմբերին հարց ուղեց Գագիկ Ծառուկյանի խնամի վարչապետ Հովիկ Աբրահամյանին, այդպես էլ հստակ պատասխան չստանալով։ Եվ եթե կարդ ձևակերպենք վարչապետի բառապաշարով, հարցը հետևյալն է, ի վերջո բամփեցիք թե չբամփեցիք, պարոն վարչապետ, պարոն Ծառուկյանի։ Երկու 2015-ին լրագրողների համար ամենաանհասանելի պատգամավորը Սամվել Ալեքսանյանն էր, որ իր խոսքով զբաղվում է ոչ թե բիզնեսով, այլ բացառապես պոլիտիկայով։ Ինձ պոլիտիկայից հարց տվեք, պոլիտիկայից։ Տեսախցիկների առջև իր սոցիալական վիճակից դժգոհող գործարար պատգամավորն այս տարի գումար աշխատելու նոր ձև գտավ, հատուկ գին սահմանեց իր հարցազրույցների համար. 500 եվրո, այլապես ոչ մի խոսք։ Վճարովի անելու, всё, հարցազրույց։ Այսօր էլ վճարովի։ Հա, այսօր էլ վճարովի։ Իսկ ինչո՞ւ է դա պայմանավոր։ Եթե ապրեմ, ես աստղ եմ դալ, է։ Դեմ եք։ Այսինքն հիմա դուք մենք պետք է ձեզ վճարենք, որ հարցազրույց դեմ եք։ Ողջ 2015-ի ընթացքում գործարարն անդրդվելի էր, զեղչեր չեղան։ Պարոն Ալեքսանյան, մի հարցնեմ ես։ Պարոն Ալեքսանյան։ Եվրո, եվրո, պարոն Ալեքսանյան։ Ես ասեցի ազիշան, ասեցի ատրուսան։ Պարոն Ալեքսանյան։ Ես ասեցի 500 եվրո։ Դու գումարը տուր, ես հարցնեմ։ Այդ հարցնեք։ Ամենազգացմունքային ելույթների հեղինակը տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Հրանտ Բագրատյանն էր։ 21,000 է։ Ես էլ երկու բաժակ եմ տնում, ինչ արժի մի բաժակը, 10,500, 1,000-ը հանում եմ, ինչ արժի մի բաժակը, 10,000, բայց կարամ բաժակ կտակ,
կարամ երրորդ բաժակն արտադրեմ, չէ՞։ Պարոն Բագրատյան, վերցրեք իշխանության բաժակը ձեզ։ Այո, ոչ ոք թվերի մասին այդքան էմոցիոնալ չի խոսել, որքան Բագրատյանը, մանավանդ երբ կառավարության ներկայացուցիչները կամ պատգամավորները փորձում էին Բագրատյանի սիրելի գիտությունն օգտագործել իրենց առաջընթացը հիմնավորելու համար։ Այ մարդ, տնտեսագիտություն կա, ես ինչ անեմ, արա, ես կապ չունեմ դրա հետ։ Տիկին նախ դերեն, ես ձեզ շատ եմ հարգում, բայց ձեր ասածը հարգում հակասում է տնտեսագիտությանը, փոխենք կամ ձեզ, կամ տնտեսագիտությունը։ Ես խնդրում եմ բեսպրեդելի մի վերացրեք, պարոն Բագրատյան, որ ժամանակը գա, երկուսն էլ կփոխվեն։ Տարվա անակնկալը հանրապետական պատգամավոր Ալեքսան Պետրոսյանի հարցն էր. 2015-ի ընթացքում որևէ ելույթ չունեցած գործարար պատգամավորը նոյեմբերին միանգամից երկու հարց բարձրացրեց՝ բողոքելով Եվրասիական տնտեսական միությունում անհավասար և անարդար պայմաններից։ Նախ ասած, ԵՏՄ ապրանք ուղարկող հայաստանցի արտադրողները երկու անգամ են ավելացված արժեքի հարկ վճարում, եթե ինչ-ինչ պատճառներով ապրանքը ամիսներ անց վերադառնում է Հայաստան։ Մի հատ NDS Ռուսաստանում ամուսնացվում, այդ ապրանքը ինչ-որ պատճառներից ելնելով մի քանի ամիս 50 օր հետո երբ որ հետաբերվում Հայաստան, Հայաստանի սահմանի վրա էլ է NDS-ով հաստ, այսինքն նման բան առաջ չկա։ Դրսի երրորդ երկրների հետ մի հատ մենք մի NDS ենք մուծվում, իսկ մեր, այսինքն Ռուսաստանի, Ղազախստանի կամ հիմա Բելարուսիայի հետ մենք երկու անգամ ենք NDS մուծում։ Իշխանության բոլոր նախաձեռնություններին, այդ թվում և ԵՏՄ անդամակցությանը կողմ քվեարկած պատգամավորի երկրորդ բողոքը անարդար և ոչ հավասար պայմաններից էր, ինչու ռուսական ապրանքների համար նույնականացման սերտիֆիկատ Հայաստանը չի պահանջում, մինչդեռ հայաստանյան ապրանքների համար նոր միությունում լրացուցիչ փաստաթղթեր են պահանջում։ Անօրինական գործընթացը մեր արտադրողների նկատմամբ։ Պետրոսյանը կառավարությանը հորդորեց. Կարող եք չպատասխանել, բայց վերցնել ձեր հսկողության տակ, որպեսզի այս երկու հարցերին լուծում տա։ Տարվա բացահայտումը հանրապետական պատգամավոր Մարինե Մարաբյանն էր։ Պարլամենտ մոնիտորինգ կայքի տվյալներով ամենաբացակայող 10 պատգամավորներից մեկը 2015-ի ընթացքում էլ, ինչպես նախորդ տարիներին, որևէ ելույթ չունեցավ, հարց չտվեց, օրենսդրական նախաձեռնություն չներկայացրեց։ Սակայն մի օր, երբ որոշեց մասնակցել քվեարկությանը, անակնկալի եկան ոչ միայն լրագրողները, այլև կուսակիցները։ Պաշտոնային պատգամավորի մանդատը որ չեք աշխատելու, չեք ծառայել։ Սիգի Մարաբյան, ինչու ոչ մի օրինագիծ չեք հեղինակել։ Ինչու ոչ մի ելույթ կամ հայտարարություն չեք ունեցել։ Լրագրողներից խույս տվող Մարաբյանին տեսնելով, հանրապետական պատգամավոր գեներալ Սեյրան Սարոյանը զարմանքով հարցրեց. «Երեխեք, էս ով է»։ Գալուստ Ցահակյանը ևս միանգամից չմտաբերեց նրան։ Մարինե Մարաբյանին ճանաչում եք։ Մարինե Մարաբյան, գիտեք, ես բոլոր ձեր լրագրողներին բոլորին ճանաչում եմ, բայց անուններով չեմ ճանաչում, իմիջայլով։ Հա, մեր Մարինե Մարաբյանը։ Ինչ գալիս աշխատանքի, մի քիչ։ Մարինե Մարաբյանը միշտ պարտաճանաչ գալիս է, բայց իներտ պատգամավոր է։